Բարև ձեզ։ Եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում այսօր հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանին։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Խոսելու ենք այսօր շատ կարևոր թեմայից, խոսքը վերաբերվում է բանակին։ Բանակի հետ կապված վերջին տարիներին տարբեր մոտեցումներ են եղել իշխանությունների կողմից, տարբեր փոփոխություններ են փորձել իրականացնել, բայց հիմա, երբ նայում ենք արդյունքը, մեղմ ասած բավարար չէ։ Բայց հիմա Պաշտպանության նախարարությունը ներկայացրել է բանակի կերպափոխման հայեցակարգ, որով նախատեսում է, ես մի քանի կետեր ասեմ, հետո արդեն առանձին կետերով փորձենք բացել, հասկանալ, թե դա ինչ է նշանակում։ Ուրեմն, հայեցակարգի նպատակն է զինված ուժերի պրոֆեսիոնալացումը, կառավարման համակարգի փոփոխությունը, սերժանտական պրոֆեսիոնալ անձնակազմ, զինծառայության, պարտադիր զինծառայության ժամկետի կրճատում եւ այլն եւ այլն։ Երևի այս սրանից էլ սկսենք, որովհետեւ ամենահետաքրքիր մասը հերոստատի տողների համար երևի պարտադիր զինծառայության ժամկետի կրճատումն է, մինչեւ 2027 թվականը փորձում են հասնել այդ նպատակին, զուգահեռ համալրել նաև պրոֆեսիոնալ անձնակազմով, պրոֆեսիոնալ բանակի հետ տրամաբանության շրջանակներում։ Պարոն Նահապետյան, ինչ են ուզում անել բանակի հետ։ Այդ պրոֆեսիոնալ բանակը կամ պրոֆեսիոնալիզմը բերանի մասնակ են սարքել։ Օրինակ հիմա սպան, որը ավարտել է, ենթադրենք, ռազմական ուսումնական հաստատություն, հետո վերապատրաստվել է, օրինակ, Ռուսաստանի դաշտում կամ ՆԱՏՕ-ի անդամ որևէ երկրում եւս մի ռազմական ուսումնական հաստատություն։ Հետո շատ ավելի բարձր որակավորում ստանալ համար, օրինակ, ավարտել է Ռուսաստանի դաշտության գլխավոր շտաբի ակադեմիա։ Իսկ 3 ռազմական ուսումնական հաստատություն։ Ու ասենք 20 տարի էլ ծառայել է բանակում։ Հիմա հարց. այդ սպան սիրողական է, թե պրոֆեսիոնալ է։ Չէ, սպայակազմը պրոֆեսիոնալ է։ Մերոպե։ Հարց, այսինքն ինքը պրոֆեսիոնալ է։ Այո։ Հիմա պրոֆեսիոնալ ում են ուզում դարձնել։ Դե ասում եմ, եթե 1 տարով կկրճատենք զինծառայության ժամկետը, այ այս մյուս մասը որ բաց է մնում, հա, անձնակազմի, պրոֆեսիոնալ զինվորականերով համալրեն։ Լավ չէ, պարոն Նահապետյան։ Այդ դեպքում հարց ինչու են ուզում կրճատել ժամկետը։ Որնակ տրամաբանական հարցը, պատերազմող երկիրենք, մեր երկու հարևանները առանձնապես խիստ բարի դրացական հարաբերություններ չունեն մեզ հետ, Ադրբեջանն ու Թուրքիան։ Թե երբ այդ կստեղծվի, երբ կլինի, Աստված գիտի։ Աշխարհը հիմա վերաբաժանման փուլում է, այո։ Այսինքն, երբ որ վտանգը մարտահրավերները շատանում է, սպառնալիքները արկա այլևս գոյություն ունեն, դու մտածում ես, քո բանակի հիմնական թվականակ ապահովող ժամկետային զորակոչով անձնակազմի կրճատում, տարվա կրճատում, 1 տարով ուզում են կրճատեն, եւ տարբեր սողացքներ է շատացնում, որ չզորակոչվեն։ Ես մեկ օրինակ բերեմ։ Այդ տարին ոչ թե ինչ-որ մեկի մտածածին թվով դիլինի, թե որքան ժամանակով զորակոչվեն, այլ երկրի տարչը ծառացած խնդիրներով, կոնկրետ սպառնալիքներով։ Օրինակ, 1948 թվականին Իսրայել պետության ստեղծումից հետո այդ երկրում բանակ ստեղծվեց, բանակի կորիզը զորակոչող ժամկետային զինծառայողներն են։ Արական սեռը 7 տարի, Իքական սեռը 5 տարի։ Այսինքն երկսեռ բանակ էր։ Հիմա 3 տարի, 2024 թիվն է, 3 տարի արական սեռը, 1 տարի իքական սեռը։ Ինչու է կրճատվել։ Որտեվ բանակը այլևս ունի մեծ քանակ, իր հակառակորդների այդ մարտական խրթիրը արդյունավետ, այսինքն հաղթական լուծելու համար ունի բավականին սպառազինություն, ուստեվ իրեն գտնում է, որ 3 տարին բավարար է, որպեսզի իր երկրի քաղաքացին իր սահմանական պարտքը կատարի երկրի պաշտպանության գործում։ Պարոն Նահապետյան, ձեզ կհակադարձեն հետևյալ հիմնավորմամբ եւ հարցադրմամբ, հա, թե ինչ է կարծում, 18 տարեկան տղան կարող է լավ սահման պաշտպանել, թե պրոֆեսիոնալ զինվորականը։ Ուրեմն, նրանք ովքեր այդ հարցադրումը տան, առնվազն կամ բանակում չեն ծառայել, կամ պատերազմի մասնակից չեն։ Ինչու՞։ Ասեմ ձեզ, այդ պրոֆեսիոնալ, որ դրում են, դրանք ասենք 18-ից վերև ինչ որ զինվորական փորձառություն ունեցող, ինչ որ ժամանակ ինչ որտեղ ծառայած անձինք են։ Ուրեմն 18 տարեկանի, 20 տարեկանի քաջությունը չափելի չի անգամ տարիքով ավակի հետ։ Այդ քաջությունը սահմանագիծա կամ սահմանինա խենթության։ Եթե դրան ավելացնենք, եթե ինքը 1, 2, 3 տարի
այդ 18 տարեկան ունի փորձառություն, ես ձեզ վստահաբար եմ ասում, որ ինքը սկզբունքորեն այն բանակը, որի կորիզը դրանք են կազմելու, ինքը հաղթական բանակը։ Ինչու, որտեվ տարիքով ավակնելը, հա, իրենց մոտիվացիան կրվել ու զոհվելու, կամ խենթություն անելու, կամ ինքնը հաստատվելու, չգիտեմ, կամ փառք ունենալու շատ ավելի պակաս է, քան 18-ից 20 տարեկանը։ Որտեվ նա ընտանիք ունի, զավակներ ունի, տուն ունի, ծրագրեր ունի, հարս ունի, թոռներ ունի, հասկանում եք, այսինքն նյութական աշխարհին կապված շատ բաներ ունի։ Եվ իրա մոտիվացիան, ասենք, քաջության ու խենթության սահմանին շատ ավելի փոքր է, քան 18-ից 20 տարեկաններին, ասեմ ձեզ։ Այնպես որ 18-ից 20 տարեկանն է հաղթում։ Նրանք ուղղակի իրենց փորձառությունը զինվորական, ռազմիդաշտում կարող են փոխանցել այդ 18 տարեկանների մոտ պակասը ինչն է։ Փորձառությունը, գիտելիքի պակասը, որը տարիքով ավակ ունի, այո, բայց խենթությունը, համառությունը, հրամանի պարտադիր կատարումը կյանքի գնով նրանց մոտիվացիան շատ ավելի բարձր է։ Կարելի է նույնիսկ ասել այսպես, երկնքի ու երկրի տարբերությամբ։ Պարոն Ահապետյան, հետևաբար ձեր այդ փաստարկը կամ որը դուք փորձում եք այլոց փաստարկը այդտեղ հիմնավորել, դա իրականության հետ որևիցե աղերս չունի։ Եվ մեր բանակը 1991-92 թվականից, որ ստեղծեց կամավորականների հենքի վրա, այո, մի կողմից պատերազմ էր գնում, մի կողմից բանակներ։ Եվ բանակաշինության աղբյուրների ակունքներում կանգնած մարդիկ հրաշալի հասկանում են, որ մեր բանակը իրականում ինքը զորակոչային բանակ է։ Այսինքն կորիզը, առանցքը, թվականակը կազմելու են երկրի այն քաղաքացիները, որոնք համարական պարտք ունեն տալու զորակոչվելով։ Երկրորդ, երբ որ ասում են պրոֆեսիոնալ բանակ, այո, այդպիսի բանակ գոյություն չունի։ Բանակի պրոֆեսիոնալացում, սա ինչ է նշանակում։ Իրենք ասում են պրոֆեսիոնալ բանակ ենք ստեղծում։ Այդպիսի բանակ գոյություն չունի։ Աշխարհի որևիցե երկրում այն զորակոչո, որը որ բանակա ստեղծվում, այդ բոլորն են պրոֆեսիոնալ են։ Ինչ այսքան մինչև հիմա սիրողական բանակ է եղել, առաջին պատերազմում սիրողական բանակն է հաղթել Ադրբեջանին, այո։ Մեր գեներալները, գնդապետները, մեր հրամանատարները, ջոկատները հան սիրողական բանակի հրամանատարներ են եղել։ Հասկանում եք, մարդը երբ որ բանակում չի ծառայի, բանակային կրթություն չունի եւ ինքը հավակնում է կոնցեպտ գրել։ Իդեպ ասեմ, ես հայեցակարգը ինչի մասին որ դուք մեջ բերեցիք, հա նոր։ Սա անգլերենից թարգմանված է։ Երբ ես առաջին անգամ ես հայեցակարգը կարդացի, հիշեցի մի իրական դեպք, շատ հակիրճ ասեմ, որ մենք հասկանանք, թե ինչպես ասում են մեր ժողովրդի վզին, մեր երկրի անվտանգության հետ կապված ինչ են փաթաթում։ Ուրեմն կար էսպիսի մի հայտնի վատ օրենք, որը 2013-ին ազգային ժողովը ընդունել էր մայիսի 20-ին։ Հունիսի 10-ին նախագահ ստորագրել կոչվում էր գենդերի օրենք, կամ ավելի ճիշտ կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքների, հավասար հնարավորությունների ապահովման մասին օրենք, որտեղ ակնհայտել է LGBT խմբի իրավունքների պաշտպանության օրենքեր։ Եվ պարզվեց, որ այդ ժամանակ կողոր ազգային ժողովի նախագահն էր եւ մասնագիտական շրջանակների կողմից լուրջ ընդվզում եղավ, հիմնավոր ընդվզում, որ այս օրենքը մեր արժեամակարգի հետ որից է աղրս չունի։ Հանդիպեցին ազգային ժողովի նախագահ հետ, ինքը փորձեց հիմնավորել, որ մի քանի տարի շարունակ մշակել են, մարդկանց հետ հանդիպել են, կանանց հետ հանդիպել են, եւ այն եզրակացությունը, որը որ եղել է, ահավասիկ վերածվել է օրենքի։ Մենք իր դիմաց գիտեք ինչ դրեցինք։ Նույն օրենքը Ղրղստանում ընդունված 2 տարի առաջ, 1-ին 1, ընդհանրապես 2 բառեր տարբերությունը Հայաստանի եւ Ղրղստանի։ Իրենց մոտ ազգային ժողովը այլ անվանումն էր, մեր մոտ ազգային ժողովը։ Ես ինչ եմ ուզում ասել, թարգմանել են, ընդ որում Ղրղստանի օրենքն էլ անգլերենից թարգմանված տվել են։ Հիմա սա էլ նույն ձևով։ Սա սրա մեջ այո կան տերմիններ, կան ձևակերպումներ, որը ոչ հայերեն լեզվամտածողության, ոչ զինվորական բառամթերքով է։ Այո, այսինքն անգամ Այսինքն պարոն Ահապետյան ուզում եք ասել, որ սա պարտադրված է ինչ որ մի կենտրոնից։ Այո, սա փնթի թարգմանված, ասեմ ձեզ։ Եթե պետք լինի այս մասնագետները ովքեր գել են հրապարակավ, ես այս բնտի թարգմանությունը ես նվեր կտամ, ոչ ծննդյան օրվա հետ կապված, սա առաջին, երկրորդ, ուրեմն սա այս հայեցակար կոչվածը իր մեջ մի քանի սյուն ունի, սյուն առաջին, ուրեմն հակա խորթային ժամանակների բանակի դեմ է խոսում, դե շատ են խոսում հիմա այդ մասին, նատոյական տիպի բանակ կարծես, ուրեմն մի բարքյան դուք առաջ եք ընկնում, հա, ես հանգիստ գալիս եմ, ուրեմն պարզում է, որ խորթայինության բանակը շատ թույլ բանակ էր։
Դա համար երկիր մոլորակի պետությունների դաշինքին 41-45 թվականին հաղթեց։ Դու այդպես թույլ բանակը հաղթես, բա պատկասում եք, որ եթե ուժեղ բանակ ինչ կլներ, չէ՞, Մարս մոլորակին էլ կհաղթեր։ Եվ այս հիվանդագին երևակայությամբ տառապողները հիմնավորումներ են տալիս, այս օրինակ այդ հայեցակարգից հանել է բոլոր են հիմնավորումները, որտեղ ուղղակիորեն թիրախավորվում է խորթային բանակը եւ մեր 91-92-ին ստեղծվածը որպես այդ բանակի սկզբունքներ իրա մեջ կրող բանակ, որը ի դեպ ադրբեջանցներին ծնկի ա բերել։ Իսկ իրենց գենդերային բանակը եւ թմրամոլների բանակը, ինչ որ հիմա իրանք սարկում են, հա, վախկոտների բանակը, այդ բանակը բնականաբար պետք է պարտվի։ Եվ հաջորդը, այս փաստաթղթի 1/3-ը կենացա։ Ես օրինակ նշել եմ պրոֆեսիոնալ բանակի ստեղծման եւ բանակի կերպափոխման գովքը կենացներով։ Ես լուրջ եմ ասում։ Ուրեմն այնց հեքիաթներ են գրել, այնց ճորո մտքեր են գրել։ Եղբայր ասում ես, սրանք կարող է Մարս մոլորակի վրա են հարևանել չունեն։ Այս մեր իրողությունները հաշվի չեն առնում։ Հաջորդ շեշտադրումը, որ այստեղ ունեն, այո, ՆԱՏՕ-ի բանակի անցման խնդիր կա։ ՆԱՏՕ-ի բանակի առանցքը սերժանտական ինստիտուտն է։ Գրված է պրոֆեսիոնալ սերժանտական համակարգ։ Ուրեմն ես ինձ մոտ հանել եմ սերժանտականի հետ կապված առնվազն ինձ մոտ նշած է, քանի կետով իրենք, ուրեմն դա են անում, 5 կետ։ Սերժանտական համակարգ պրոֆեսիոնալ ինչ է նշանակում։ Այսինքն առաջնային օղակը, ջոկը, հա, որի սերժանտն է հրամանատարը, կրծեց հրամ կազմը։ Առանցքը դա է, օրինակ ԱՄՆ բանակում, Պենտագոնում կա գլխավոր սերժանտ հաստիկը, որը գեներալի հաստիկի վրա ինքը կոչումը սերժանտ է, բայց իր բանը հաստիկի ինչի վրա, ռուսեն ասեմ, հա, որ ընկար է դոժնստը։ Հա, հաստիկը։ Ինքը գեներալսկի է, գեներալիա։ Այսինքն ինքը ղեկավարում է Պենտագոնի բոլոր ստորաբաժանների սերժանտական կազմերը։ Ամենացածր օղակն է։ Ահա, օրինակ խորթային տարիներին դա ստարշինան էր, ավակը։ Այո, գործառույթ էր տրված, այդ ավակն էր զինվորների կյանքով ապրում, ինքը ժամկետային զինծառայող չէր, ավակը աշխատավարձ էր ստանում, ստարշինան։ Հետո դա դարձեցին ենթասպան, եթե հիշում եք, այսինքն այդ ավակների ինստիտուտը դարձավ սերժանտական, նորից եմ ասում, դա ՆԱՏՕ-ի կամ ավելի շուտ ՆԱՏՕ-ն, ՆԱՏՕ-ի անդամ երկրներ են։ Դա լավ է թե վատ է, պարոն Նահապետյան։ Այսինքն ինչու են ուզում սաներ դնել։ Ուրեմն սա եղած ինչու՞ չի բավարարում։ Ասեմ, սա գիտեք, ջոկերի, ասենք, կրվի ժամանակ ներդաշնակման խնդիր կա ստորաբաժանումների, առաջնային ստորաբաժանումների։ Քանի որ մեր բանակը փորձում են թվականակով կրճատել, ես ասում եմ, այս հայեցակարգի բուն իմաստը որն է։ Հայաստանում 5-7000-ից բանակ են ուզում թողել, ի դեպ ասեմ, որը պետք է ծառայի ՆԱՏՕ-ի մարտական խնդիրները տարածաշրջանում լուծելու։ Ադրբեջանի հետ, ադրբեջանի ագրեսիան դիմագրավելու որևից աղերս էս հայեցակարգը չունի։ Պարոն Նահապետյան, այսպիսի կասկածներ կան, որ ինչու՞, ես հիմնավոր եմ, որտեվ երբ որ դու կրճատում ես ժամկետային զինծառայողների, ուրեմն ծառայության ժամկետը, որը պետք է ավելացնես, որտեվ սահմանում կանգնած զին անձնակազմը չի բավականացնում այն հերավորության վրա նվազագույն, որտեղ քանի զին ծառայող դնելի թվականակը քիչ է, այսինքն ծառայության ժամկետը պետք է շատանա, չէ՞, տրամաբանորեն։ Դե ոչ պոպուլյար բան եք ասում դուք։ Ինչ անշանկում, ես ասում եմ, որ երկինը կարողանան պաշտպանել, դե իրանք էլ պոպուլիզմով երկինը պարտության են տանում։ Դե այո, եւ նշում եմ, որ այս ժամկետի կրճատումը տեղի ունենալու 27 թվականին եւ տարօրինակերպով համընկնում է 26 թվականի խորհրդարանական ընտրությունների հետ, եւ նշում եմ, որ դա արվում է ժողովրդի, այսպես, սերը ստանալու համար։ Ուրեմն ասում ես, լավ, եւ շատերը, չէ, իրոք, շատերը մտածում են բանակից ազատվելու մասին, եւ սա նվեր է իրենց համար։ Ուրեմն շատ կարևոր բան եք ասում։ Ուրեմն գիտեք ինչ, առաջ բանակում ծառայել են 90-ականներ, երբ որ մենք հաղթեցինք, հա, մեկ օրինակ եմ բերում, ռազմական ուսումնական հաստատություն ընդունվելու մրցույթը, կոնկուրսը դիմումների քանակով 1-ին 20 է եղել։ Այսինքն սպա դառնալը ամենամեծ պատիվներ ցանկացած հայորդու համար։ Հիմա հայերեն ասած դիդաբուրա, այսինքն այդ տեղի, մեկ տեղի համար մարդ չի տանում դիմում։ Մարդիկ չեն ուզում զինվորական դառնալ։ Հետևություն, այսինքն իրականում պարտությունից հետո եւ սրանց վարվող քաղաքականությունից հետո, եւ որ մեր զավակները զոհվում են հանուն ոչնչի կոնցեպտից, սկզբունքից հետո, որը դու գիտեք ով ասել, հա, Հանա Հակոբյան, ահա, դրանից հետո մարդը չի ուզում ծառայի, եթե դանել ավելացնես, որ
բանակում բազմաթիվ սպանություններ, ինքնասպանություններ, ինքնախեղումներ, ոչ կանոնադրական հարաբերությունների երկնքին հասնող թվեր, ծնողները չեն ուզում իրան զավակները այդ բանակում ծառայել։ Դե իրենք էլ են ասում, ասում են, թե չեն ուզում։ Այո, որտեվ իրանք պայման են ստեղծում դիլետանտ կառավարումով, բանակը իրանք համար դարձել է փողաշխատելու եկամուտի աղբյուր։ Իդեպ ասենք, սկսած Խաշլամայից, Խորովացից ու Տոլմայից, եթե հիշում ես, մեկ էլ բանից, Ելակից, հա՞։ Ուրեմն, քանի որ բանակը փողաշխատելու տեղ է դարձել, իրանք համար 1-ը 15 հոգի կվարվի մի մարտական հենակետում, որը միջև մա չէլ բացահայտվել, չէ՞։ Ինքնասպանություն կատարվի տուգանային գումարտակում կամ վաշտում, այս նոնսենս է, սենց բանը չի կարող լինել։ Այսինքն, երբ որ տանում են մարդին, որը նախաքննության ներքո է, ամեն ինչ, ինչ կապված է հագուստի քնելու հետ, ինքնասպանության փորձանելու ցանկացած մատերիալ վերցնում են։ Կոշիկի շնորհուկները, գոտին, սավանը եւ այլն, որը հնարավոր լինի, իսկ պարզվում է, որ չէ, չեն վերցել, կամ էլ վերցել են, զինվորին կախել են։ Այսինքն այն բարդակը, որ այսօր բանակում կա, իրականում մեր քաղաքացիների մոտ, շատ արդարացի ծնողների մոտ մի հոգեվիճակ է բերում, ըստ որի մարդը չի ուզում, որ իր զավակը ծառայի։ Դե իրենք էլ դա օգտագործում են, ասում են, ժողովուրդ ջան, տեսեք այդ վիճակն է, հիմա այս բանակը ոնց են զրոյացնում։ Բանակը ոնց, այսինքն բանակ մենք դի չունենք, ունենանք ՆԱՏՕ-ի համար մի ոտատեղ, երբ որ ՆԱՏՕ-ն հարավային Կովկասից Ռուսաստանի դեմ 4 տարի հետո Թրամփի վարչակազմից հետո, իսկ ԱՄՆ-ում այս իշխանապողության կամ իշխանության հանձնումը ընդունում է իմաստը հետ էլ, ժամանակապես դադար, մինչև նոր ճակատամարտի պատրաստվեն, այս 5 4 տարվա մեջ մենք բանակ դի չունենանք, չունենալու առաջինը, երբ որ ծնողը չի ուզում, երեխեն գնա ծառայի։ Մեկ։ Դրան հասել են, համաձայնում եք։ Սողանսներ գնա գալիս եմ, LGBT խումբ, ուրեմն հիվանդներ, հիվանդություններ, բաներ, աղանդավորներ, հա, փողով կաշարքով, չգիտեմ, կրթության ուղարկել դրսի բույերը, որի թե իշ բանը կրթության ծարավեն։ Այսինքն այն մեխանիզմներով, որ այսօրվա վարչակազմի 90% եւ ավելը թռել են ծառայությունից, այսինքն իրականում դասալիք են։ Հիմա սա ավելի են մեծացնում չափերը, որ բանակում ժամկետային զինծառայողներով մարդ չծառայի։ Երկրորդ, այդ որ ասում եմ պրոֆեսիոնալ բանակ, ես ասում եմ բանակի առաջին ձևը, դա զորակոչայինն է։ Երկրորդը պայմանագրայինն է։ Հիմա պայմանագրայինը ինքը մարդը ուզում է գնա, չի ուզում չի գնա, մարդուն չես կարող պարտադրել։ Եթե պարզի, որ պայմանագրային սերժանտը սահմանում ստանում է 250,000 ռուբլի եւ կյանքն է անդեղ դնում դիպուկարի 24 ժամվա ռեժիմով նշանառության ներքո, եւ նույն սերժանտը, որը առատությունիկուն քաղաքի փողոցները թրևա գալիս արևածաղի չրթելով, ստեղից ընդեղից ասենք աղջիկների հետևից ռեբլեկ գցելով, բայց հակելա ոստիկանության համազգես ստանում է 2 անգամ ավել, վաղթեուշ սահմանում կանգնած սերժանտը գալու է կամ ընդեղ չի ծառայի, կամ գալու է ոստիկան դառնա։ Այսինքն պայմանագրային ծառայությունը շահական չի լինում։ Բանակի երրորդ ձևը այդ վարձու բանակն է։ Վարձու բանակը ինքը բիզնես է, շատ մեծ փողեր։ Հիմա Հայաստանն էլ այդքան փողեր չունի։ Գիտեք, գալու է պահը, Նիկոլա ասելու է ժողովուրդ, փաստորեն ժամկետային զինծառայող չի գնում, մարդիկ չեն ուզում պայմանագիր կնքեն, հիմա դուք եք մեղավոր, ես եմ մեղավոր, Նիկոլս ենց ասելու, եթե չեք ուզում բանակ ունենաք, ուրեմն մեր ուժեղ հարևանի պայմաններն է պետք կատարեք։ Նորից եմ ասում, ես հայեցակարգը մեկ նպատակ ունի, մեր բանակը ամբողջովին լուծարելու են մեկ, եւ այսպես կոչված նորաստեղծ բանակը ՆԱՏՕ-ի ստանդարտներով, դա ինքը դառնալու է մի աստորաբաժան, որը պետք ծառայի Ռուսաստանին հարավի ուղությամբ 4 տարի հետո ռազմական գործողություններ սկսելու ժամանակ Հայաստանում այդ 5-10 հազարանոց ստորաբաժանումը պետք է օգնի ՆԱՏՕ-ին։ Այդքան բան։ Պարոն Հապետյան, իսկ հնարավոր է նաև այն տեսակետը դիտարկել, որ Ադրբեջանը պարբերաբար խոսում է հայկական բանակի սահմանափակման մասին, թե ռազմական առումով, թե անձնակազմի առումով, նո Բաթումի պայմանագրի նման մոտավորապես, երբ հստակ սահմանափակումներ էին դրված, սա կարող է այդ նպատակի շրջանակներ։ Ինչ է, Ալեքսանդրապոլի պայմանագրով Ալեքպոլի ավելի վատը չէ՞։ Նույնն է, Բաթում Ալեքսանդրապոլի մի քիչ ավելի վատն է։ Նվաստացուցի չէ։ Մի քիչ ավելի վատ։ Հիմա ասեք Ալեքսանդրապոլի, այո, ես համոզված եմ։ Ես չեմ բացառում, որ Նիկոլը խոստում է տվել, իհարկե ոչ գրավոր։ 22 թվի Պրահայում Նիկոլը լուրջ ղազագիր է ստորագրել։ Առաջինը, որ Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս 91 թվից սկսած։ Եվ բազում պարտավորություններ ավելցել, ասենք տեսախցիկի առաջ, ոնց որ հիմա մենք զրուցում ենք տեսախցիկի առաջ։ Ասենք գրավոր չէ, բայց դա ապացույցը կա։ Եվ բանավոր ղազագիր է ստորագրել։ Այդ թվում նաև մեր բանակի կտրուկ կրճատումը։
Այսինքն կրճատում ենքան, որ Ադրբեջանի այդ ռազմական բախման ժամանակ դու պարտվես։ Հիմա ինչա, Ալեքսանդրապոլի կամ Ալեքպոլի 20-ի դեկտեմբեր 2-ի պայմանագրով մենք բանակ չունենք, ունենք 3 հրանոտ, մի 200 հրացան, որը չափելի չէ, չէ՞, Թուրքիայի հետ։ Այսինքն անվտանգության խնդիրը չլուծող բանակ պետք է ունենանք։ Այո, իմիտացիա, բանակը ինչպես հիմա սպառազինության գնման իմիտացիա են անում, այնպես էլ անձնակազմի ստեղծելու իմիտացիա, նորից եմ ասում, այս հայեցակարգի 1/3-ը կենաց է։ Ամեն պարբերությունը կարդալուց կարող ես գարեջրի կամ օղու բաժակը լցնել ու խմել։ Հասարիցի լավ մտքեր ագրած, խուճուճ մտքեր ա։ Այսօրվա իրականության հետ կապ չունի, բայց ամենակարևորը, հիշում եք, ես Ելակի խաշ խորոված տոլմայի մասին խոսեցի, չէ՞։ Ուրեմն պարզվում է, պատերազմող երկրում, որտեղ բանակի հետ կապված ամեն ինչը պետական կառույցների ներքո տիլնի, հասկանալի է, չէ՞, ինչի համար, որտեղ հակառակորդը կարող է թափանցել, մասնավորներին գնել եւ այլ եւ այլ։ Ես ընդամենը ձեզ մեկ կետ կարդամ, թե բավականաչափ սղագրած հանել եմ։ Զինված ուժերի կազմակերպման եւ հաստիկային կարուսվածքի բարելավում բաժնում երկրորդ կետում գրված է։ Փոփոխությունների հաջորդ բաղադրիչն է հիմնականում ոչ մարտական գործառույթների, իսկ առանցին դեպքերում նաև մարտական գործառույթների մասնավորին արտապատվիրակելը։ Այն առանցքային մոտեցման, որ զինված ուժերի ապահովման կամայական գործառույթ, որը կարող է իրականացվել մասնավորի կողմից, պետք է արտապատվիրակել։ Արդեն իսկ իրագործված պարենային ապահովման ծրագրի մոդելով կարտապատկերվեն վառելիքային, պայստային, կենտրոնացված բեռնափոխադրումների վարչատնտեսական կառավարման այլ համակարգերը։ Պարզած ձեզ, պատերազմող երկրում այս կարևորագույն ստեղ մնում է միայն զենք զինա։ Պատերազմի ժամանակ սնունդի մատակարարումը մասնավորեր եւ տապալվեց։ Այո, այո, միայն ստե սնունդ չի, ես կարդացի, չէ՞, նայ ինչ գործառույթ։ Այդ վառելիք կարևոր ամենակարևորը։ Հիմա պատկերացեք, սա պատերազմող երկրում մենք տալիս ենք մասնավորի։ Այսինքն բանակել ո՞նց են քանդում։ Բա Ալիևը կերազեր, որ ասենք սես փաստաթուղթար Հայաստանի, եթե Ալիևը կանգնես սենց բան ասել, վաղ չեմ սուրը Հայաստանում, ասենք ինքը լներ թակավոր, Ադրբեջանը 1000 տարի առաջ իշխել է Հայաստանին, եկե թակավոր նստել է Երևանում, ժողովրդը կան դվզել, չէ՞, բայց հիմա քանի որ իբր ազգությամբ հայեր են եւ հայերի վարչակազմը, ժողովրդը չի ընդվզում, բայց ես ասում եմ, թե ինչա բերվելու Հայաստանում զինված ուժեր, ստեղ անդա զինված ուժեր են գրում, բանակը զինված ուժերի մի կարևորագույն էլեմենտն է, որտեւ զինված ուժեր ստորաբաժանում կա եւ ոստիկանությունում եւ ԱԱՀ-ում։ Հիմա բանակը սրանք լուծարում են, ամեն ինչ տալիս են մասնավորը, մնումա զենք զինամթերքը։ Օրինակ, մնացած ամեն ինչ տրվումա քի պատերազմող երկրում, սենց բան եք դուք տեսել։ Այդ որ երկրում կարող եք մեկ օրինակ բերել։ Պատերազմող երկրում որ սենց բան արվի։ Իսկ մենք պատերազմող երկիր ենք, եթե ոչ է մեկը։ Դե ասեք խաղաղություն ենք հասակնկելու, էլ ինչ պատերազմ, բանն ապեցան։ Ուրեմն նայեք, քանի դեռ այսպես կոչված խաղաղության պայմանագիր չկա ստորագրված, դու պատերազմի մեջ ես, չէ՞։ Դե կներեք, եթե նույնիսկ ստորագրված է, ինքն է ասում, որ երաշխավորված չէ պատերազմ։ Ճիշտ է, տեսնում եք, դուք երկրորդում եք, չէ՞ ինձ։ Այստեղից հետևություն, այսինքն ճիշտ է, մենք պատերազմի մեջ ենք, քի պատերազմի մեջ հաղթող բանակի, խորթային բանակի, այսօր ռուսական բանակը, որ աշխարհին ծնկի է բերում, փաստա չէ, որ ծնկի է բերում։ Ուղղակի մի խնդիր ունի Ռուսաստանը։ Ռազմական գործողությունները արցանցյալ են քաղաքական որոշումների։ Եթե հայնական պատերազմում խնդիրը որոշում են ռազմական գործիչները, քաղաքական կոմպոնենտ չկար, այո։ Հիմա առաջին հերթին ռազմական գործողությունների պլանավորումը ենթադրվում է, որ ինքը ածանցվելու է քաղաքական որոշումներից, ահավասիկ։ Դա համար, եթե ստորաբաժանը մեկ օրվա մեջ, ասենք 5 կիլոմետր կարա առաջ խաղացում ունենա, իրան ասում են 500 մետր ես գնում, որտեվ տենց է պետք, առանց բացատրելու, հասկանալի է, չէ՞։ Հիմա այդ հաղթող բանակի մոդելը բազմասրած քիմքին անհարիր է։ Իսկ սա գիտեք ինչու է գրած, առնվազն այդ հետ խորթայինի հետ կապված, ես անել եմ բոլոր այն կետերը, 9 կետ, որտեղ հիմնավորում է իբր թե որ դա շատ վատն է։ Սա ՆԱՏՕ-ի բանակի ձևակերպումներն է, ավելին ասեմ, անգամ նույնիսկ այնտեղ հստակ ասում է, որ բանը սովետականի հետ, բանը հենց ինչ ասում, պատմական գործոն զինված ուժերում քաղաքապահության մակարդակի բարձրացում, ասում է, պատմական գործոնն արտահայտվում է պատմականորեն պետական ինստիտուտների նկատմամբ անվստահության, ժխտողականության եւ այլ բացական դրսեւորումներով, աշխարհհայացողականը ոչ ազատ հասարակակային ներհատուկ խնդիրներով եւ այսպես շարունակ։ Հասկանում եք, մարդու իրավունքներ են ճոճում, կանանց իրավունքներ են բանակին ճոճում, բաց տեղեկատվություն, որ բոլորը կարող են գալ նայել, ինչ որ պետք է ինչ որ բաներ գրել,
մենք այդ դարը փորձով անցանք, չէ՞։ Հետո նորից եմ ասում, այս հայցակարգը բանակի լուծարման կարող է արձանագրել որպես վերնագիր։ Բանակի լուծարման հայցակարգը 1. Այն բանակի, որը կարող է վերակազմավորվելով դիմագրավել Ադրբեջանի ցանկացած հարցակում։ Բայց Հայաստանում պետք է ստեղծվի բանակ շատ փոքր թվակազմով, որը պետք է սпасակի ՆԱՏՕ-ի զորքերին հարավից 4 տարի հետո կամ 5 տարի հետո, այսինքն Տրամփի վարչակազմի ավարտից հետո, իսկ ինքը էլ է պատրաստում այս 4 տարվա ընթացքում հարավի ուղությամբ Ռուսաստանի ռազմական հարված հասցնել ու վերջ։ Պարոն Ապետյան, այսինքն պաշտպանության նախարարությունը ճիշտ է գրել, վերնագիրը ներկայացնել է, հա, բանակի կերպափոխում, կերպափոխման հայացակա։ Ճիշտ է, հա։ Փոխվում է, այսինքն մեկը լուծարվում է, այն ինչ որ մենք ունենք, հիմնավորվում է, որ դա բանա հետ խորթայինի մոդելը, այս պատերազմով ժա։ Ճապոնացիները ասես ձևակերպում ունեն, մարդը մեկին, որ ուզում է անից, գիտեք ինչ ասում, կամ վատաբանի, ասում է ապրես բարեփոխումների ժամանակաշրջանում։ Այսինքն անցումային ժամանակ, որտեղ կայունություն չկա, չէ, որտեղ կորուստներ ունենալու մեծ հավանականություն կա, հա։ Եվ հետաբար հիմա այս վիճակում բանակը իբր բարեփոխել, կրճատել ժամկետային զինծառայության տարիները, սողածները մեծացնել, որ չէ զորակոչվեն կամ խուսափեն զորակոչից, անառողջ բարոյական վիճակ զորամասերում, այսքան սպանություններ, ինքնասպանություններ, ինքնախեղումներ, որտեղ մարդիկ իրան զավակներին ամեն կերպ ուզենան բանակից հեռացնել, պայմանագրայինները չուզենան բանակում ծառայել, վարձու բանակ չլինի, որտեղ փող այդքան չկա, այդ բանակը լուծարվեց, եւ գիտեք ինչ անում, ՆԱՏՕ-ն փող ա տալու։ Ամենայն լրջությամբ եմ ասում, ասենք ՆԱՏՕ-ին պետքա ստե 5000 զինվոր, որը պիտի սпасարկի իրան։ 5000-ի համար ինքը փող ա տալիս։ Մնացածը թեման փակվա։ Նիկոլ վերջում ասում է, ժողովուրդ, ես բանակ եի ուզում, էսել հայցակարգը, դու գոշիմա չուզեցաք անեք, ոչ ուզեցաք ձեր երեխիկը սահմանում ծառայել, ոչ տարիքով փորձառուներ պայմանագիր կնքել գնալ ծառայել։ Ֆորմալ ճիշտ կլինի։ Հա՞։ Ինքը ֆորմալ ճիշտ կլինի, ֆորմալ առումով։ Ինքը ֆորմալ առումով ճիշտ չլինի, որտեղ ինքնա պայմաններ ստեղծում, այն հիմնավորումները, որոնք ինքը հաստատի իրավիճակը ստեղծում է, բայց ֆորմալ առումով ինքը ձևակերպումները, ձևակերպումները ճիշտ կլինեն։ Շնորհակալություն, պարոն Ապետյան, այսքանով ավարտենք, կարծում եմ թեման ընդգրկուն է եւ մենք բարբերաբար կանրադառնանք այս թեմային։ Հարգելի հեռուստատիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանին, կհանդիպենք։